Վերջին օրերին ու նույնիսկ այս ամբիոնից ասենց մի հատ հեգնական բան է հնչում։ Գնացեք Կախիչու խողովակ ստուգեք, պետական կառավարման հետ գործ չունեք կամ դրա այլ ձևակերպումները։ Սա գիտեք ինչի համար է հնչում։ Հնչում է այն պատճառով, որ 2021 թվականին մենք խոստացել ենք, որ պիտի հիմնանորոգենք 300 հիմնանորոգենք ու կամ կառուցենք 300 դպրոց ու 500 մանկապարտեզ։ Խոստացել ենք ու անում ենք ու դրանով ենք զբաղված, որ այն համայնքները, որտեղ որ տարիներ շարունակ դպրոցի փոխարեն ինչ-որ գոմ հիշեցնող մի սենյակ ա եղել, այդ սենյակի փոխարեն ամբողջական դպրոցներ ենք կառուցում։ Այն համայնքները, որտեղ որ առհասարակ մանկապարտեզ բառը ինչ-որ ֆիլմից տեսարան ա հիշեցրել, որ տենց չեն է պատկերացրել, որ տենց բան կարա լինի, այդտեղ մանկապարտեզ ենք կառուցում։ Համայնքներ կա, որտեղ 30 տարի մարդիկ ջուր չեն ունեցել, գնացել են դույլով կողքի գյուղից են ջուր բերել կամ չգիտեմ որտեղից են ջուր բերել, այդ համայնքներում խողովակ են անցկացնում ու ջուր են քաշում։ Դրա համար են ասում գնացեք Կախիչ ու բան ստուգեք։ Խնդիրն է նա, որ համակարգ առհասարակ այնքան է թաթախված եղել տարիներ շարունակ կոռուպցիայի մեջ, որ նույնիսկ այս պայմաններում ու այս քաղաքական իշխանության ժամանակ այո, գտնվում են մարդիկ, ովքեր որ գտնում են, թե կարելի է այդ Կախիչի մեջ փող աշխատել, չգիտեմ, հենց այդ Կախիչի մեջ, կոնկրետ հայտնի Կախիչի մեջ փող աշխատած, թե չէ, Կախիչը համարենք նոմինալ օրինա, Կախիչի մեջ փող աշխատել, խողովակի մեջ փող աշխատել, ու այո, մենք գնում ենք ու գտնում ենք այդ անորակ կատարած աշխատանքը, որովհետև մեր խնդիրը, մեր քաղաքական թիմի խնդիրը, ի տարբերություն Դալիճում ներկա երկու քաղաքական թիմերի, ոչ թե գործանելու մեջ փող լափելն է, ինչը որ այստեղից էս բառը ակտահայտվեց, ոչ թե փող լափելն է բառի բոլոր իմաստներով, այլ այդ գործը նորմալ անելն է, որովհետև եթե մեր նպատակը լինի փող լափելը, ինչ որ եղել է տարիներ շարունակ Հայաստանում, մենք ոչ թե կգնանք ու այդ թերությունը ինքներս կգտնենք, այլ այս ամբիոնից հաշվեքնիչ պալատի նախագահ, երբ որ մալուխը ձեռը գալի ասում ա, այդ հաշվեքնիչ պալատի նախագահ, երբ որ գալի ասում ա, այս մալուխի մեջ փող եք լափել, նախկին իշխանությունների պես կասենք ձենդ կտրի, այդ կանենք։ Այստեղ հարցը հետևյալն ա, մենք խոստացել ենք կառուցել դպրոց, մենք կառուցում ենք դպրոց, այդ դպրոցի մեջ լինում ա թերություն, մենք այդ թերությունը գտնում ենք, տեսնում ենք կոռուպցիայի ռիսկ, մենք այդ կոռուպցիայի ռիսկի մեջ մտնում ենք ու գնում ենք ու պայքարում ենք դրա դեմ ու ամեն ինչ անում ենք, որ դրա մեջ թաթախված ցանկացած մեկը միջև վերջ պատասխան տա։ Այս ամեն ինչի մեջ ուղղակի մի հարց է մնում, սիրելի քաղաքացիներ, դուք, սիրելի ինդիմություն, ինչի համար եք 3-7 օրերը 3 րոպե անոց պաթոսախեղդ ոչինչ չասող ելույթների